Vorbesc în martă, martăselor, am mai mare
եկեղեցիեն դուրս կտնողի մասին չեմ խոսի, այլ մարդացելով կհասկնամ, ես, թուն, մենք բոլորս, ողորմության ճամփով, մնային երկով, անձրևս ստանան հոգևոր Աստուծներ, և այդ անձրևով կարացցնենք մեր հոգևոր կյանքը։ Աստուծո ունեցած ողորմությունը չի չափվի, շատ ողորմ է, չենք կտանալ բռնել։ Աստուծո ունեցած ողորմությունը հասակ և գանկունչունի, դարձյալ չենք կտանալ չափել, որովհետև տիրոջ ողորմություն այնքան հարցր է, որ մարդկային մտածողությունը և չափիչը չի կտանալ չափել ողորմություն Աստուծո։ Աստվածային ողորմությունը այնքան ծանր կհշրեր իր ներքին ուժով, որ ոչ մեկ կշիր կհշրեր ողորմություն Աստծո, որովհետև Աստծո ողորմության մեջ կա իր անսահման սերը, ինքն ողորմած է մարդու նկատմամբ, որովհետև անսահման սերն ունի մարդու նկատմամբ, և մենք բոլորս հաղթավոր ենք օրհնված հասկացողության։ Ընդգյալներ են օրհնված հասկացողության։ Լավ արիքներն ինձ բացված մեր դիմաց օրհնված հասկացողության։ Որովհետև աստվածային ողորմությունը դու կա մեր կյանքի մեջ բաց մնացած դեղերը մեծնելու և մեր կյանքի մեջ մեր սերքով մեր անձին հասկացած վնասներուն մաղկություն Աստված ինքը կգատարե իր ողորմության մեջը։ Ադե ինչու, մենք որպես արարածներ անբացատրելի հարգանք, անբացատրելի սեր, անբացատրելի երախտաբարություն պետք է մնան մեր տիրոջ նկատմամբ, որովհետև ան մեզ ընդունի մեր բոլոր ցավերով, դակտաբներով, մեր բոլոր դժվարություններով, մեզ կորտեքրե, իր սեփականությունը կդարձնե և միշտ նորոգելու և վերահաստատելու այլ կուտամարդու։ Մենք բոլորը սանրադիրված ենք մնային կերպով հիշելու և այդ ճշմարտությունը հիշեցնելու մեր ընտանիքի անդամներում, մեր բարեկամներում, մեր ծանոթներում, որ ամենայն ծանրդշող ճշմարտությունը, որ քոյություն կրամեցածնա, Աստծո սերն է, որ ողորմության ճամփով ևս կդառնանվի մարդոց կյանքի մեջ, որ այնքան խորունգ է, այնքան ծանր է, այնքան լեցուն է, որ իր մեջ կմաքրե յուրաքանչյուր մարդ, երբ մարդը հիդակից է, գարգատարնա, գզղճա, կհիդակցի, անգամ ևս ուք Աստծոմը, անգամ ևս սնգաճող ներողություն խնդրե Աստուծմե, այդ մարդը կվայել է, վայելքի կաշանա, և այդ վայելքը երկրավոր կինին չէ, այլ ինչպես մեր եկեղեցկո հայրերը ես են, երկնավոր կինին է, որ ուդա Աստված, որ մարդու հոգին ուրախացնե, և կարաշտորդե դեպի կատարյալին թերի նույնին կատի Աստուծո։ Հողոր, Աստուծո ողորմությունը ամբագացը լա մեր բոլորի վրա է, և մենք կիդակից Աստվածային ողորմության միշտ առաջնորդվին բոլորս միասին, որպես մեկ խումբը, մեծ խումբը Իսուս Քրիստոսին թեպի ողորմության արոտավայրեր, ուր պիտի գտնենք մենք անսահման սեր Աստծո։ Եկեք բոլորս միասին երթենք դեր ողորմյան, մեր օրհնի մեջ ծնունդիքան և կիդակից դեր ողորմյան ապով մաղթանք պարտացնենք Աստված մեր բոլորի ներքևում ողորմության և շնորհակալություն այդ ենք Աստծո իր ունեցած անսահման ողորմության համար։ Մենք միշտ շնորհակալ ենք Աստծո այսօր, բառը և ապագայում։